Mai sinne, amen mi hartsu nimik pataskon. Sor, stanalov, lur, jevad lura isem deska etnem, avasti lur, jev, hosenk naev maisi inni masi. Putin maisi inni skse chukov nashel, aveli chukov kan sovidakan militsioner nashumi vailen, ipr, Ռուսաստանը կամ սովետական միությունը տարել է հաղթանակ ագրեսորների դեմ, գերմանական ֆաշիզմի դեմ։ Բայց իրականությունը դա այդպեսին չէ, ինչպես նշել եմ կան ֆիլմերում, որ ամեն մի ժամանակաշրջանում, ամեն մի 100 տարին մեկ, անգլիացի կատարում են տեղական կամ համաշխարհային այդպիսի փոփոխություններ, Մարդկանց քանակը քչացնելու և ուժերը այլ ձևով տեղաբաշխելու համար, ինչպես նաև երկրորդ համաշխարհային պատերազմն է, եթե մենք իրականությունը վերլուծենք, ապա Հիտլերը չհարձակվեց մի քանի բոմբ նետելուց հետո Անգլիայի վրա չհարձակվեց իբր մառախուղը չեն կարողանում և կարող էին նավերով հարձակվել իրենց նավատորմով և սպասել և նաև ավիացիայով, և այդ կեղծիքը, որպեսի վերլուծենք նաև, դիտարկենք նաև սովետական միությունը։ Սովետական միությունը եվրոպական մասում ամեն ինչ փլատակերի տակ էր, ինչպես նաև Ստալինգրադը, որը փլատակերի տակ արդեն մարդ չէր մնացել, հաշված մարդիկ էին այնտեղ, և 300 հազարանոց ֆելդմարշալ Պաուլուսի զորքը գերի հանձնվեց։ Դա նման է Արցախյան պատերազմի, որը պայմանավորված պատերազմ էր Նիկոլի և Պուտին Ալիևի միջև, որ պետք է Հայաստանը պարտվեր, որին նաև թևերը քշտած գնացին Սերժիկ և Ռոբիկ և այլ սրիկաներ, և այնտեղ արագացնում էին տարածությունների հանձնելու հարցը և իրենց ենթակա զինվորականներին, հատկապես հրամանատարական կազմի, հրահանգում, որ թողեք ամեն ինչ հետ եկեք, և նույնիսկ չպայթեցեցին ոչ մի բան Արցախում, ամեն ինչ այնպես հանձնեցին, իբր հյուրասիրություն էին կատարում ադրբեջանցիներին և մատուցում այն, որը պետք է վաղուց վերածվեր աղպակույտի, ոչնչացվեր ամեն ինչ։ Եվ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, 43 թվականի ժամանակ արդեն և մինչև վերջ, Անգլիան և Ամերիկան մեծ օգնություն էին ցուցադրում Թերանի ճանապարհով Սովետական Միությանը, որի համար Սովետական Միությունը վարկեր էր վերցրել այդ երկրներից և հետագայում Ելցինի ժամանակ փակում էր այդ վարկերը։ Այսինքն գերմանական նաև գողացված ոսկին լեհեր, հրեաներ, ուկրաինացի, ռուս Սովետական Միության մարդկանց, որոնց կոնցլագերներում սպանում էին, նրանց ատամներ ոսկեղենը վերցնելով, որը 14 վագոն վրան ածող պարծած անգլիացիք իբր գտան և տարան Անգլիա։ Եվ իրենց սրիկա լրտես Հիտլերը այդ ամենը կազմագերպեց այնպես, որ ամենի լավագույնը ընկնի անգլոսաքսերի ձեռքը և որոշ տեխնոլոգիաներ նաև ընկած Սովետական Միության ձեռքը։ Դե հիմա մտածեք, ով է պատերազմը հաղթել, անգլոսաքսերը, թե հաղթել է Սովետական Միությունը։ Դա նշանակություն չունի, որ նրանք հասան և Բեռլինի գլխին դրոշը տնկեցին այդ մանիպուլյացիաներով, ինչպես նաև Նիկոլի այդ հեղափոխությունը և այլն, նման ձևերով փորձում են ձեզ շփոթության մեջ գցել, բայց իրականությանը պետք է բաց աչքերով նայեք և հասկանաք, և ոչ մի մայիսի ին, այլևս Հայաստանում տեղի չի ունենա, որը դա գովելի փաստ է։ Այժմ խոսենք Պուտինի վերջի մասին,
Հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվում է։ Այս բժիշկ երիտասարդը, որը Բևեռի անդամ է, շատ լավ ելույթներ է ունենում, գեղեցիկ հաղորդումներ, չափած ձևաց ամեն ինչ խոսում է այնպես, ինչպես կա, միայն այս հարցում նրա ունեցած տվյալները ավելի սուղ են և ռուս բլոգերների և ինչ-որ այն, որը ներկայացում է, այդ մասին է, իսկ ընդհանրապես լավ վերլուծում է նաև ինչ է տեղի ունենալու աշխարհում, որ արդեն անգլոսաքսերը այլ փոփոխություններ են կատարում և նույնիսկ հայերիս հրահանգում են, որ ձեր իրավիճակը նույնպես ցանկանում ենք փոխել, և ինքը այդ մասին նույնպես շատ լավ խոսում է, ինչպես նաև Բևեռի անդամները։ Բայց այստեղ հարցը Պուտինին է, որի մասին այս երիտասարդն է միշտ խոսել, Պուտինի հարցը, թե Պուտինի ճակատագիրը ինչպես կլինի։ Իրականում անգլոսաքսերը Պուտինի ճակատագիրը այլ ձևով են նախատեսել, մինչ այդ դիտարկենք նաև Լավրովի խոստովանությունը, Լավրովը խոստովանեց մոտորերս, որ ռուսական գազի և նավթի դիմաց, ճիշտ է, եվրոպացիները վճարում են եվրոյով, դոլարով, և այդ գումարները գնում են եվրոպական բանկեր Գազպրոմի հաշվի համարի վրա, որը նրանք փակում են ցանկացած պահի, երբ ցանկանում են, և մեզ համար ընդունելի կլինի, որ այդ գումարները արդեն վերածված ռուբլուն նստեն Գազպրոմի Ռուսաստանի բանկերի վրա, այսինքն Ռուսաստանը 300 միլիարդի մատակարարել է գազ, նավթ Եվրոմիությանը, որի դիմաց նա իբր ստացել է գումարներ, որը գտնվում են եվրոպական բանկերում, Եվրոյի և դոլարի կարգով, բայց Ռուսաստանի Գազպրոմի բանկը ընդհանրապես ոչինչ չի ստացել։ Այսինքն դուք վաճառում եք ձեր մեքենան, ձեր լեզով ասեմ, որ հասկանալի լինի, ձեզ ասում են, որ ձեր հաշվի համարի վրա, օրինակի համար Վրաստանում կատարվել է փոխանցում, խնդրեմ դիտեք այս փոխանցումը կա, և իրականում եվրոպական երկրները այդ փոխանցումը կատարել են, բայց քանի որ եվրոպական բանկերը հսկում են անգլոսաքսերը, կարող են սարցնել և միևնույն ժամանակ հայտարարել, որ դա ինչ-որ կեղծ և այլն այսպիսի քայլեր է կատարել Ռուսաստանը և բռնագրավել։ Այդպիսով դուրս է գալիս, որ Ռուսաստանը 300 միլիարդի գազ է մատակարարել, կարելի ասել հումանիտար կարգով Եվրոմիությանը, որի դիմաց ոչինչ չի ստացել, պլյուս դրան, որ աշխատողներ են աշխատել, մեխանիզմներ, էներգիա և այլն և այլն։ Ահա այն, որ իրականությունն է, ինչպես նշեցի Աբրահամովիչ և այլ ռուսական միլիարդատեր սրիկաներ, որոնք փախել են Անգլիա, նրանք չեն փախել Անգլիա, այլ Անգլիային տարել նավթից, գազից ստացած շահույթը, իսկ շահույթը դա ոչ թե Ռուսաստանին է, դա անգլոսաքսերին է։ Այժմ բացատրեմ, որպեսզի այլևս պորոտախոսություններ, ինչպես լևոնական Սերժ Ռոբերտականներն են կատարում, Ռուսաստանը, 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 եթե Ռուսաստանը կայուն երկիր լիներ և իրականում լիներ պետություն, պետություններ են այն երկրները, որոնք ունեն միապետ, իսկ Ռուսաստանը դա տարածություն է, ինչպես նաև տարածություն է և Հայաստանը, և բոլոր այդ երկրները, որոնք ունեն պրեզիդենտ, նախագահ կամ վարչապետ, այդ բոլոր երկրները դրանք անգլիացիների համար տարածություն են, ինչպես նաև ինձ համար նույնպես տարածություն են նրանք, դա շատ ճշգրիտ
անուն են դրել այդ ամենին։ Եվ Պուտինի վերջը, այդ 300 միլիարդը կարելի ասել անգլացիք կմսխեն։ Անգլոսաքսերը նշում են նաև, որ Պուտինի հաշվի համարների վրա կա 200 միլիարդ ԱՄՆ դոլար, նա ամենահարուստ մարդն է համարվում աշխարհում։ Բայց իրականում Պուտինի հաշվի համարների վրա այդքան չէ, այլ 1 տրիլիոն 117 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ինչու են անգլոսաքսերը այսպես ասում, քանի որ Ռուսաստանի ոչ մի էկոնոմիստ էլ չի հաշվելու, թե ինչպես է Պուտինը այդքան գումարը տարել, որը հավասար է, որ Ռուսաստանի 145 միլիոն մարդիկ կես տարի ոչ ուտեին, ոչ խմեին, այսինքն մահացած լինեին, նորից ծնվեին, այդքանը կերել է Պուտինը, միայն Պուտինը։ Չհաշված Պուտինի շրջապատը, որը նույնպես կերել է մի քանի տրիլիոն ամերիկյան դոլար։ Եվ ինչ կատարվի այստեղ, քանի որ Պուտինը բունկերներում է, ինչպես նշում են արևմուտքում, Պուտինին այս օրերին պետք է կատարեն վիրահատություն, ինչպես մեր հայրենակիցն է նշում, կարծեմ անունը Վահե, այս բժիշկը Բևերի անդամ, և Պուտինին կփոխարինի ինչ-որ մեկը, որից հետո Պուտինին կհանձնեն կամ արևմուտքին, կամ Պուտինը նորից և ինչ-որ ճանապարներով Ռուսաստանի փրկությունը կլինի Պուտինին հանձնելը։ Եվ դիտեք այս երիտասարդի ֆիլմը, կհասկանաք, որ ռուս բլոգերների և ամերիկյան անգլիական վելուցաբանների, որոնք կեղծիք են ներկայացնում, իսկ ռուսները չհասկանալով իրականությունն են ներկայացնում, նաև այստեղ ներկայացնում է մեր հայրենակիցը, որը իրականությանը մոտ է, բայց որը իրականություն չի։ Մեր ստացած հավաստի տվյալների համաձայն, որը մենք ստանում ենք պարբերաբար, համար 47-րդ հրահանգի աշխարհի տերերի, Պուտինը ինչ պետք է կատարի։ Քանի որ կորոնավիրուսը ֆինանսական ճգնաժամերը ոչինչ չտվեցին, ապա միակ ճանապարհը նորից մնում է պատերազմը, բայց ոչ թե սովորական պատերազմները, այլ արդեն ատոմային պատերազմը, քանի որ սովորական պատերազմ չեն կարող հրահրել, և եթե Պուտինին պարտեսնում են արդեն Ուկրաինայում, և ինչի համար է դա Ուկրաինայում Պուտինը պարտվում, որպեսզի սկսի ատոմային պատերազմը, և Պուտինը ինչ պետք է կատարի ըստ այդ հրահանգի, քանի որ ինքը անգլոսաքսական լրտես է։ Պուտինը 1 բոմբ պետք է գցի Կիևի վրա, 5 բոմբ լեհական խոշոր քաղաքների վրա, 2-ական բոմբեր և 1 բոմբ սկանդինավյան այս երկրների վրա, Գերմանիայի վրա 6, Ֆրանսիայի վրա 5, 3 Իսպանիայի վրա, 2-ից 3 Իտալիայի վրա, 2 Բուլղարիա, Ռումինիայի վրա 2-ական, 2-ից 3 Թուրքիայի վրա և այլն։ Եվրոպական երկրների մոտավորապես քանակները այդպիսին ասացի, որից հետո Ղազախստանի վրա 2 հատ, Թուրքմենիայի վրա 1 հատ, Պակիստանի վրա 16, Հնդկաստանի վրա 64, 132 Չինաստանի վրա, 6 Ճապոնիայի վրա և այս երկրների վրա 2-ական, 3-ական պետք է նա գցի։ Եվ հիմա կասեք, բա ինչի չի գցում Ամերիկա և անգլիական այդ կաղուտների վրա, Կանադա և այլ։ Պուտինը գցելու է նաև Անգլիայի վրա իբրև 6 ատոմային բոմբ, որը տեղ չեն հասնելու։ Արդեն Լեհաստան, Գերմանիայում և Շվեդիա, Նորվեգիայում ոչնչանալու են այդ զենքերը, իբր նույնը Ամերիկայի վրա, հնարավոր է Կանադայի վրա ըստ համար 47 հրահանգի Կանադայի վրա 2
ատոմային բոմբ ընկնի նույնպես։ Այսպիսին է այն հրահանգը, որը պետք է կատարի Պուտինը, որից հետո Պուտինին կփախցնեն, բայց մինչ այդ Պուտինի դվայնիկներից մեկին կսպանեն, իբր Պուտինը մահացել է, և անգլո-ամերիկյան արդեն ստուգումներից հետո նրանք կհայտարարեն, որ դա իրականում Պուտինն է, Պուտինը կամ մահացել է հիվանդության պատճառով, կամ Պուտինը ինքը իրեն գնդակահարել, նայեց, որ դվայնիկին կդնեն և միգուցե դվայնիկի գլխից նաև կրակեն։ Իսկ իրական Պուտինին կփախցնեն, կփախցնեն նաև իրենցը կլինի այդ 1 տրիլիոն 117 միլիարդը, որը կներդրվի նոր տեխնոլոգիաների մեջ Անգլիայում և Ամերիկայում, ինչպես նաև բոլոր ռուսական հարուստներին կկրտեն, որը կկատարեն նույնպես նաև Հայաստանում։ Եվ Պուտինին գաղտնի կղզիներ, թեպետ նաև Նյու Յորքի մոտ կան, և այլ վայրերում, որտեղ կարող են նա այդ կղզիներից մեծ քաղաքներում շրջագայել, ճիշտ է գաղտնի ձևով, և այդտեղ բնակվել իր մինչև կյանքի վերջ։ Ահա այն հրահանգը, որը մենք ստացել ենք, թե ինչ է սպասում Պուտինին, բայց իրական Պուտինին իրականում սպասվում է դա, որ նրանք իրեն լրտեսին պետք է փախցնեն, նաև այն բոլոր փաստաթղթերով, որովհետև հետագայում կարողանան Ռուսաստանի օլիգարխներ պետական հանցագործների վրա նաև կարողանան գործ բացել, որը Պուտինի եսկողության տակ է, և Պուտինը ունի այդ բոլոր տվյալները։ Այսինքն մեկ մարդով, նրանք նշանակելով մեկ մարդու, և նրա նաև ախրանան այնքան խիստ ձևով կատարեցին, որը աշխարում Կաստրոյի հետ միասին դա համար մեկ ախրանան է, որը հսկում է Պուտինին 10,000 մարդ անընդհատ, և միևնույն ժամանակ Պուտինը ոչնչացնելով Ռուսաստանը կատարեց նրանց հրահանգները 20 տարվա ընթացքում և հեռանում է իր արձակուրդին կամ թոշակին, միևնույն ժամանակ Պուտինը կոչնչացնի մոտարապես 2 միլիարդ մարդ աշխարի երեսից։ Ահա այն ֆենոմենը, որը մենք այս մասին ստացանք, որը ավելի մեղմ ձևով վերլուծում են և Ռուսաստանում, և մեր հարգելի բարեկամ Բևերի անդամ հարգելի բժիշկը։ Իրականությունը այսպիսին է լինելու, քանի որ, ինչպես նշել եմ, միշտ անգլոսաքսերի համար ամենամեծ պրոբլեմը դա է մարդականակը երկիր մոլորակում։ Եվ նրանք որքան պարզել արտահայտում են, որ մարդկությունը խոշոր չափերով աճում է երկիր մոլորակում, ոչ մի երկրի պետքն էլ չէ, որպեսի նվազեցնի իրենց բնակչությունը, բացի սկանդինավյան այս երկրներից, Ղազախստանից և Ռուսաստան, Մոնղոլիա, Կանադայից, Կանադա, Ավստրալիա, մնացած տեղերը, բոլոր տեղերը 80-100-ից ավել այս եվրոպական երկրներում են, որը դա անթույլատրելի է, և ինձ համար նույնպես անթույլատրելի է գիտատեխնիկական զարգացման պայմանները, որքան գիտատեխնիկական առաջընթաց է տեղի ունենում, ոչ թե պետք է մարդկանց քանակը աճի, այլ մարդկանց քանակը պետք է նվազի, քանի որ այդքան մարդ պետք չէ, որը կարելի է կատարել նաև բնական ճանապարով, ստիպելով ցանկացած երկրում զույգի օրենք ընդունել, որպեսզի մեկ երեխա ունենան,
մի 50 տարին 1-1 երեխա ունենան, հաջորդ 50 տարում 2 երեխա տվյալ երկրներում, որպեսի բնակչությունը անդադ մնար նույն քանակի, որը կատարել են հայերը իրենց իշխանության տարիներին։ Այժմ ասնենք մեր տեղական հարցերին, հիմա կասեք ազատությունը ասել է, ինչ եմ երկրորդ անգամ նշում այս մասին, Գագիկ Խաչատրյան 65 միլիոն ԱՄՆ դոլարի ունի մեգա հողամաս և տոն, Լոս Անջելեսի ամենաթանկ, ամենահարուստ վայրում, որը վաճառում է 65 միլիարդ միլիոն ԱՄՆ դոլարով։ Գագիկ Խաչատրյան կոչված է եղել է ֆինանսների նախարար։ Բայց խոսքը այստեղ ոչ թե Գագիկ Խաչատրյանի մասին է, որը չէր կարող այս տունը ունենալ, նրանք կրտեին։ Խոսքը վերաբերում է Լևոն Տեր-Պետրոսյան, Վանո Սիրադեղյան, հետագայում Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով այդ քարյակին, Նիկոլայ այստեղ չկա, որոնք ոչ միայն հսկել են Ռուսաստանում Պուտինի օգնությամբ հայերին, որպիսի չկարողանան մեծահարուստ հայեր լինել, ինչպես մի քանիսին նրանք ոչնչացրեցին, կամ իրենք պետք է լինեն Ռուսաստանում այդ հարուստների տերը կամ Պուտինը, որը իրականում այդպես է, նույնն էլ այստեղ, նրանք գնելով այդ տները, այս տներում բնակվել են և Լևոնի Լակոտը, և Վանո Սիրադեղյանը, և քանի որ մենք ունեինք 14 թվականին, որ Վանո Սիրադեղյանը այս թաղամասերից մեկում հայտնվել է, որին նկարել էին հայերը, այդ ֆիլմը, այդ թվականների երևի ոչ այս կանալում ունեմ նաև Վանո Սիրադեղյանին, ինչպես նաև Վանո Սիրադեղյանին 17 թվականին Թուրքիայում, Ստամբուլի մոտ ռուսական շատ թանկ նավի մեջ, թուրքերի հետ պայմանավորվածության ժամանակ, և այսօր Բևեռի իրական հայերի հարցը պետք է լինի, որպեսի այսպիսի բոլոր կառույցները, բոլոր երկրներում և օֆշորներում այն գումարները, ինչպես Միրաններ, 7 միլիարդ ԱՄՆ դոլար, այդ բոլորը հետ վերադարձվի Հայաստանին։ Եվ իմ տված տվյալները մեր բոլոր հաշվարկների համաձայն, 4 տրիլիոն ԱՄՆ դոլար են Հայաստանից գողացել այդ բոլոր սրիկաները։ Եվ այստեղ ոչ թե այս սրիկան ունեցել է այդքան գումար, այս սրիկային մոտավորապես տվել են մինչև 10 միլիոն ԱՄՆ դոլար, բայց նրա անուն ազգանունով է եղել այս տղյակը, և քանի որ 17 թվականից ամերիկացիք արդեն փորձում էին գտնել, թե սա իրականում ում է պատկանում և ովքեր են այստեղ բնակվում, ոչ թե փորձում էին, արդեն ուսումնասիրում էին, սուսուփուս Լևոն Վանո այդ խայտարագությունները փախան, և քանի որ սրա անուն ազգանունի տակ էր գտնվում այս դղյակը խոշոր, և այսօր իբր ժերտվա են տալիս նման ոչխարների, ոչ թե մեծ անասուններին, որոնք ավելի մեծ հանցագործություններ են կատարել։ Ինչպես մենք գիտենք, տարբեր մարդկանց վրա են գրանցում հարուստները, գողերը, այն ամենը, որպեսի իրենց վրա ոչ մի կասկած չլինի, ինչպես նաև այս անասունի վրա է գրանցված։ Ինչի համար այս մասին ասացի, քանի որ Ամերիկա հայերը ոգևորվում են այն ժամանակ, երբ որ իրենց թույլ են տալիս, դուրս են գալիս փողոց հայելունները կապում, և այսօր լուր են այն պատճառով, քանի որ իրենց տերերը թույլ չեն տալիս։ Հատկապես Կալիֆորնիայում, Լոս Անջելեսում բնակվող հայերը, դրանց մեծ մասը Լևոնի Դավիթ և Վանոյի, նրանք ստրուկներն են, որոնք աշխատեցնում են ռեստորաններ, կաֆեներ,
ավտոր լվացատներ փոքրիկ, այդպիսի բաներ, բայց քանակությամբ, մեծ քանակությամբ, և նրանք են այնտեղ հայերին սկում, նույնիսկ հայերի մեծ մասը անգլերեն էլ չգիտի, քանի որ շփվում է հայերի հետ և չունի նույնպես քաղաքացիություն, և նրանց թույլ էլ չեն տալիս քաղաքացիություն ստանալու, որպեսզի լուր մնա։ Դա նույնպես ամերիկյան հաղորդագրության համապատասխան մենք ունենք այդ տվյալները, և մեզ կուղարկվի նաև այն բոլոր տները, որոնք գնել են թանկ թաղամասերում, որտեղ ովքեր են բնակվել, և նույնիսկ վիդեոներ հարևանների տներից կամ լուսանկարներ կցուցադրենք ձեզ, որպեսզի համոզվեք, որ Լևոն ամենամեծ սրիկաներից մեկն է։ Եվ այստեղ ԼՏՊ ԿԳԲ-ի լրտեսի հարցը քննարկենք։ Մոտ օրերս այս տականքը խոսեց, որ մեր փոխարեն մեծերը որոշում են։ Ես այդ մասին ընդհանրապես չեմ ցանկացել ասել, դա ցանկալի չէ, բայց իրեն փոխարեն մեծերը իրոք որոշել են։ Իրեն փոխարեն, երբ որ նա սովորում էր Լենինգրադում, նույնպես որոշեցին, և նեգրերի տակ, երեք նեգրի միանգամից տակ պարկող Լյուդմիլային հրյաները ստիպեցին, կոխեցին իրեն ծոցը, որի մասին ինքն էլ լավ գիտեր, և ամբողջ հանրակացարանն էր Լևոնի ворի վրա ծիծաղում այդ ժամանակ, և ինքը պետք է կատարեր Հայաստանի փլուզումը։ Եթե մեծերն են քո փոխարեն որոշելու, դու ոչինչ չունես անելու, ապա որն է քո դերակատարությունը եղել, ոչնչացնել հայազգը, պահել ցուրտ ու մութ տարիներին, վաճառել ամբողջ Հայաստանի հարստությունը, գործարանները քանդել, ոչ թե իրականում պրիվատիզացիա անել գործարանների, այլ Արա Սահակյանի միջոցով ստանալ գումարները և գործարանները հանձնել, ում ցանկանում են, ով ավելի շատ կվճարի այդ գործարանի համար, կամ Ռոբերտին բերեցի, որ միասին կառավարենք այդ սուտը և այլ սուտեր, այն ամբողջ սրիկայությունը ազգի բարոյական, ֆիզիկական և մտավոր ոչնչացումը, որ կատարել ես, էտել են մեծերը ձեր փոխարեն որոշել։ Եվ նախորդ ֆիլմի ասածս նաև այստեղ ինչ-որ ձևով դուրս եկավ սա, և արդեն ամերիկացիք են, նրանք 65 միլիոնը Հայաստանին չեն փոխանցելու, նրանք հաշվելու են իրեն ծախսերը, 21-ից 23 միլիոն կտան Հայաստանի կառավարությանը, իսկ մնացածը կմնա ըստ իրենց կատարած հետախոզությունների, քանի որ 8 ամերիկյան կազմակերպություններ զբաղում է այս գործով, նրանց ծախսերի և այլն, և նույնը, ինչպես ասել եմ, այս սրիկաների բոլորի գողացածը, որը գտնվում է Ռուսաստանում, Պանամայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այլ տեղ, ապա դրանք փոշիանալու են, և իրենց հենց սրանց, եթե հայերը այսօր վաղը չոչնչացնեն, հենց այս չորսին, հենց անգլոսաքսերն են հանձնելու հայերի ձեռքը, և նորից կլինեն ասալայի անդամներ, որոնք սրանց կգնդակարեն, կլինեն հերոսներ, բայց իրականում նրանք կկատարեն նրանց սրահանգը, այդ գումարները կոչնչանա, բայց նրանք կկոչվեն հերոսներ, քանի որ կոչնչացնեն այս ոչխարներին։ Դրա համար, քանի ուշ է, նորից չկրկնեմ, անցնեք բոլոր գումարները և Բևեռին նշանակեք Հայաստանի կառավարություն, Հայաստանի ղեկավար, բոլորը ծսկված վերընկեք ձեր տեղը։ Եվ այսօր Լևոնը գիտի նաև իր ճակատագիրը։ Սրիկաները եռաբլուրում, ոչ ոք այստեղից անմեղ սունակ չէ, բոլորն էլ ունեն կամ գնդակահարության հոդված, հատկապես այս երկուսը, և այս տականքը, նաև սա, իսկ մնացածը
10-ից 25 տարի բանտարկություն, որը կնշանակի ոչ թե Հայաստանի կառավարությունը, այլ Ամերիկայի կառավարությունը Հայաստանին կպարտադրի, որպեսզի սրանք լինեն այդ իրավիճակում։ Նույնը սրանք, որոնք ոչխարհաչ են տալիս, և բոլորին էլ լավ գիտեք, արդեն 60-նանց ոչխարները, որոնք այդ ռեժիմի կամակատարներն էին, այժմ գտնվում են ահու սարսափի մեջ, քանի որ այն, ինչը որ կողացում է, նաև ունենում է իր վերջը։ Ոչ մի սրիկայություն անգլիացիք մինչև վերջ չեն թողնում, նախ ոգևորում են կատարեք կամ ժեխերը։ Եվ այս օրերին Գյումրին և Լոռին ցուցաբերեցին մեծ հաջողություն այս ոչխարներին դուրս հրավիրելով այդ երկու մարզերից։ 14 թվականին, 16 թվականին, 17-ին, հատկապես ավելի շատ նշել եմ և Սերժիկին, և Միրանին, և Ռոբերտ, և Լևոն, որ գողացել եք 4 տրիլիոն, գիտենք նաև, որ մեծ մասը տվել եք ձեր տերերին, իսկ անխնան նաև հայ տականքներին, հայաստանցի Երևանում բնակվողներին հատկապես, տվել եք այդ գումարները, որպեսի ձեր ռեժիմին ծառայեն, բայց արդեն միլիարդները կամ Պանամայում են, կամ Ռուսաստանում են, կամ այլ երկրներում, կամ Եվրոպայի տարբեր երկրներում տների են վերացվել։ Այդ բոլորը բռնագրավելու է ձեզնից, ոչ թե Հայաստանի ինչ-որ կառավարություն է դահանելու, դա հատուկ ամերիկյան ծառայություն է, որը զբաղվում է հատուկ ձեր նման տականքներով, եթե դուք սատկում եք, նույնպես մարդականակի մեջ եք մտնում, և այդպիսով ծմա բանտարկություն կամ գնդակահարության հոդվացի տակ Հայաստանում, եթե 68 000 մարդ գտնվում է այդպիսի իրավիճակում, ապա հաշվեք 300 000 մարդ ընտանիքներով հանդերձ, եթե ընտանիքի անդամներ էլ կան քիչացնենք, 200 000 մարդ Հայաստանի համար դա շատ լավ թիվ է, որպեսի նրանք ցուցակ տան, որ սրանք այսպիսի մահով պետք է գնան։ Եվ այդ եվրոպական կամ աշխարհում ձեր տները կամ Ռուսաստանում և այլն իբր ձեր ունեցածը, դրանք բոլորը փոշիանալու են։ Ինչպես նաև նշեմ սրա լակոտին, որ թևերը քշտած հոր սրիկայությունները չփորձի պաշտպանել։ Նաև մոտ օրերից կհրատարակենք Իրանում սրանց Ադրբեջանում ունեցած անձնագիրը, Ադրբեջանի ԿԳԲ-ում իրենց ստորագրած ծառայությունները, ինչպես նաև Լևոնի Մոսկվայում ստորագրած մի քանի անգամ փաստաթուղթ, ինչպես է Լևոնը հանդիսացել ԿԳԲ-ի գործակալ։ Ճիշտ է, Մասադից մենք չունենք, որպեսի ստանանք նաև, թե ինչպես է նրանց ծառայում, այս երկուսը նույնպես ինչպես են ծառայում մասոններին, որը Ստամբուլյան ճյուղը ապահովում է միայն թուրքերի լավ ապրելը, այսինքն եղբարություն է, Գյումրին պետք է տակ, Նիկոլը պետք է Գյումրին տակ, քանի որ մասոնները եղբայրներ են և այլն։ Եվ այսպիսով վերլուծենք այսօրվա նյութը, մայիսի 9-ը դա հաղթանակ չէ, դա Սովետական Միության, Հայաստանի համար դա պարտություն էր, քանի որ 143 000 այնտեղ պարտվեց, անգլիացիք իրենց լրտեսին Պուտինին փախցնելու են, ոչ թե Պուտինը հիվանդությունից է մահանալու կամ Պուտինին հանձնելու են արևմուտքին, Պուտինը կկատարի 3-րդ համաշխարհային պատերազմը նրանց ուզեցած ձևով ատոմային պատերազմով, որից հետո Պուտինը 1 տրիլիոն 117
միլիարդով և Ռուսաստանի բոլոր սրիկայությունների փաստաթղթերով կներկայանա իրենց տերերին, ինչպես Հիտլերը, Գյորինգը և այլն այդ փաստաթղթերը ուղարկեցին, որից հետո նա կբնակվի անգլոսաքսերի որևէ մի կղզում, որպեսզի անհայտ մնա աշխարհի համար, իբր նա մահացել է։ Իսկ Հայաստանում, Հայաստանից դուրս, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ ամենամեծ իրական հարուստ կահույքն է ոչ թե Ռուսաստանը, այնտեղ Լևոնը և Վանոն նույնպես դրեցին իրենց կարգ ու կանոնը լկտիության, և սա նույնպես դրա արտահայտություններից մեկն է։ Եվ այսօր հայաստանցին, հայը, աշխարհի հայը պետք է կանգնի այս մարդկանց կողքին, և ֆինանսապես, և բարոյապես, և ֆիզիկապես, մեր վերջին հազար տարում, անգլոսաքսերը ներում են և մեզ տալիս են հնարավորություն ունենալու մեր պետությունը վիլսոնյան Հայաստանի քարտեզով և միևնույն ժամանակ միայն ծառայել իրենց։ Սա շանս է հայ ազգին փրկելու, սա շանս է հայը նույնպես հոգոց հանի և ապրի մարդավայել։ Ճիշտ է, այն հայ երիտասարդները, մտավորականները, որոնք մեծ կարողություններ կունենան, մեծ գիտատեխնիկական, նրանք կծառայեն անգլոսաքսերին, բայց ոչ թե կծառայեն Պուտինին, և մենք նաև պետք է պատրաստ լինենք, որ հետագայում միգուցե 100 տարի հետո նույնպես մենք պետք չլինենք անգլոսաքսերին մեզ վերացնի։ Դրա համար պետք է հայ երիտասարդը, հայ մարդը տեղյակ լինի և աշխարից, և հասկանա աշխարը, և հասկանա, որ այսօր այն պահն է միակ վերջին հազար տարվա մեջ, որ պետք է սատաղ կանգնել այս երիտասարդներին, կանգնել նրանց կողքը, փրկել Հայաստանը, և ինչպես այստեղ նշեցի, 65 միլիոն սոված Հայաստանում միայն տուն գնողը, տարեկան պետք է նաև 1 միլիոն այստեղի բոլոր ծախսերի համար մուծի, բացի դա իր ապրելու համար մի 10 միլիոն ամերիկյան դոլար էլ այստեղ պետք է ծախսի, որպեսի այստեղ մարդավարի ապրի։ Այսինքը, եթե մենք միայն վերցնենք այս տան արժեքը, ապա դուրս է գալիս, որ մեր Արցախի բոլոր պոստերը կլինեին մետաղական ամուր կառույցներ, հայերը այնտեղ նստած, հայցին, որը շվշվացնելով թուրքերին կկոտորեր, ոչ թե կլիներ հակառակը սոված տկլոր ծակ բատինկաներով, որի մի մասն էլ ծնողներն են գնում, և այսօր հասկացեք ծնողներ, հայեր, նաև մեծահասակներ 40-ից բարձր, որ մենք մինչև 100 տարեկանը, որ մենք պարտք ունենք երիտասարդներին մեր սխալների համար, նրա համար, որ միասնական չենք եղել այս տականքներին վերջնականապես վերացնելու համար։ Եվ կրկնություն չլինի, վերջին հազար տարում սա միակ շանսն է, որ անգլոսաքսերը մեզ իրականում տվել են, երբ որ մենք կարող ենք ապրել մեր էթնիկ հողում և մարդավայել։ Միացեք, ես իրենց ոչ ոք հետ ոչ մի կապ չունեմ և չեմ էլ ունենալու, միայն, ճիշտ է, ժամանակ էի դրել, ժամանակը ավարտվեց, բայց երկու խոսք կիսատ էի թողել, ասեմ, Բևեռի, քանի որ Բևեռն է այսօր առաջարկել Հայաստանի անձնագիրը, մենք արխիվներից անենք և աշխարհին ապացուցենք, որ մեր անձնագիրը, մեր տարածությունը սա է, և մենք ապրենք, նաև Բևեռը պետք է շատ կոշտ վարվի
բոլոր օրենքները պետք է լինեն կոշտ և կատարելի։ Բացի դա, Բևերը նաև անգլոսաքսերին, կարող է Ամերիկայի Միացյալ Նահանգների և հանդիպման ժամանակ ասել, որ մենք ցանկանում ենք Վիլսոնյան Հայաստանը ունենալ, որը դա Հայաստանի մի մասն է միայն, համաձայն ենք դրան, համաձայն ենք ձեզ հետ գնալ, լինել պարտնյորներ, գնալ ցանկացած քայլի ձեզ հետ, որը համատեղ կլինի Հայաստանի և ձեր շահերին համապատասխան, նույնիսկ եթե պետք է կողքի կամ այլ երկիր ոչնչացնել։ Ինչի համար են ռուսները և թուրքերը բերվել և ինչ են կատարել, ինչ են նրանք 1000 տարի մնացել այդ տարածություններում, քանի որ նրանք կատարել են անգլոսաքսերի հրահանգները միշտ ոչնչացնել տեղաբնիկներին և այդպիսով իրենց տեղը պնդեցրել։ Եվ այսօր անգլոսաքսերը արդեն լինելով 100-ավոր տարիներ մեզնից առաջ, նրանք վախելու այլևս ոչինչ չունեն, կարող են ցանկացածի միջոցով կատարել, դրա համար եթե պետք լինի մենք կողքի երկրներին պետք է մեր ու մանուկ կոտորելով ոչնչացնենք, ապա պետք է գնանք նաև այդ քայլին, այսինքն երկու երկրների շահերից բխող ցանկացած գործարքի պետք է գնա Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաև պետք է նշվի, որ հայ նորմալ մարդկանց մենք մեր կառավարությունը սատար կկանգնի, իսկ գող, ավազակ, լրտես սրիկաներին նույնպես առաջարկեք, որպեսզի ոչ թե մահապատիժ գնդակահարություն, այլ կախարան, գելոցին և այլն։ Դա կլինի իրականությունը և աշխարհին դաս կլինի նաև նրա համար և համայն հայությանը, որ նման քայլերի չեն գնում, ինչպես այս տականքն է, ինչպես նրանց նախահայրեր այս ոչխարները, որոնց փոխարեն ուրիշները որոշում են, Պուտինն է որոշում, լրտես Պուտինը կամ լրտես Ելցինն է նրանց փոխարեն որոշել, և այս տականքը այսօր ինքը իրեն գլխից խփելով գոնե կփրկի իր թորներին, իր լակոտին, նորից մինչև վերջին հայերենով ասած խազը փորձում է շփոթության մեջ գցել, վիրավորել հայ ազգին։ Ինչպես ֆիլմերից մի քանիսում նշել եմ, երբ որ Հայաստանի վիճակը շատ ծանր էր և մենք ունեինք այդ տվյալներ անգլոսաքսերից, ապա նաև անգլական դեսպանատուն պետք է գնան նրանք թեկոս պլակատներով նշելով, որ մենք ընդունում ենք միայն ձեզ, ընդունում ենք ձեզ և համաձայն ենք ցանկացած համագործակցության հանուն Անգլիայի, հանուն Հայաստանի շահերի։ Եվ դա կլինի, որ արդեն իրականում հայերը հասկացել են և հասկացել են ով ով է և պատրաստ են ցանկացած ձևով հանուն Հայաստանի փրկության, նույնիսկ Հայաստանի ամբողջ ծորքը ուղարկել օրինակի համար Վետնամ կամ Կամբոջա, եթե պետք է անգլիացիներին այդ քայլը։ Աշխարհի այսօրվա դրությամբ մենք այլ հնարավորություն, այլ ճանապար չունենք, իսկ այս ոչխարի դուդուկի տակ պարող և հայերին շփոթության մեջ գցող այս բոլոր սրիկաները պետք է ստանան իրենց համապատասխան պատիժը և պետք է սրանց ցեղերով հանդերձ վերանան աշխարհի երեսից։ Եվ նորից կրկնություն չլինի ասելը,
հայկական արմատներ ունի մոր կողմից սա, մոր կողմից հայկական արմատներ ունի սա, լրիվ ադրբեջանցի է և հոր կողմից ունի սա, որը ջհուդ է։ Սրանք ոչ ոք էլ Հայաստանի համար նույնիսկ 1% չի ծառայել։ Նրանք բոլորը սրիկաներ են և բոլորը պետք է ստանան իրենց պատիժները, ինչպես նաև պետք է ստանան այստեղ բոլորը Սերժ Նարիմանովի այս բոլոր զորքը, որը ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, նույնիսկ ընտանիքներով հանդերձ արդեն ավակնություն ունեն և այդ ցուցակներում են և այս բոլոր խաժամուժը, բոլորը։ Դրա համար սիրելի հայեր, փորձեք մնալ ավելի ազնիվ և որոնք դուրս եք եկել փողոց, դուրս եկեք փողոց արդեն այս մարդկանց համար։ Այս մարդիկ են փրկելու Հայաստանը, ոչ թե իրենք փրկելու են, նրանք գտել են ով է իրական տերը աշխարհի, ում պետք է դիմել և ում հետ պետք է մեր հարցերը լուծել։ Այսքանը։